Alo Bari Aziz. Full time Sırçaran. Full time Sanandigede. Ah, Sanandigede. Karnak asel, ձեր Sanandigede քանի սիս քանիսը աշխատե? Մենք 11-ին արդեն խաղում ենք, 10-ից 11-ը. 10-ից 11-ը, իսկ քանիսին կբացվե? 10-ին, 10-ին. Առավոտյան 10-ին կբացվե? Այո, այո. Եվ ժամը 3-ին 22:00-ին է փակվեգը. 23:00 փակվեգը։ Ասացեք խնդրեմ, գառնիկը ըտեղ է։ Չէ, այստեղ չի։ Գառնիկը այդտեղ չի։ Ո՞ւմ հետ կխոսենք։ Օպերատորի հետ։ Օպերատոր մենեջերը տեղում է։ Այո։ Կրնակ մենեջերին կան չեք հեռախոսի մոտը։ Ինքնիկ պետք չէ որ զանգարի, ես կուզեմ դոր հետ երկու բառն փոխանակեմ, հարց ունինք։ Հա, պրոստե հիմի ես ինքը իմ փոքը չէ, դրա համար եմ։ Ա, ձեր գողքը չէ։ Դուք լավ, ձեր գողքը չէ, իսկ մի ադամ էլ հարց տամ, իսկ այն մյուն հեռախոսը համարը 64-99-99, այդիկ էլ դուք կվեգալեք։ Հա, հա, ես 3 հեռախոսը համարներին ես եմ բացում։ Ահա։ Բայց ես կարող եմ փոխանցեմ ինքը մի մեկ վարկյան դրոսը զանգում էի, ես ինչն եմ ներկես փոխանցեմ մենեջերին։ Մենք սպասենք գծի մեջ, հեռախոսը տվեք դուր։ Նա փարիք։ Ալո, բարև ձեզիկ։ Ալո։ Բարև ձեզիկ։ Ձեզ ինչ դիմենք։ Ձերանուն ինչպես է։ Աննա Հերմին է։ Աննա Հերմին է։ Հերմին ջան, նորից բարև ձեզիկ։ Ասիկ Վարդան Ղուկասյանն է։ Բայց Գյումրվա քաղաքապետ Վարդան Ղուկասյանը չէ։ Ասացեք խտրեմ, այդիկ լավ է որ հասկացաք։ Ասացեք խտրեմ, պարոն Գառնիկը գործի եկել է, ըտեղ է, ձեր քովն է։ Ոչ։ Գիտեք ինչ է հարցը։ Ուրեմն մենք ձեր մոտից ահազանգ ենք ստացել օրա, որ ձեր մոտ ժողովուրդը կաշխատեն 10 ժամ եւ ավել։ Նու ձեր օպերատորը հաստատեց ժամը 10-ին բացվեգը, ժամը 23:00 փակվիգը։ Այսինքն՝ իդակ երևում է որ 11 ժամ է, հələ միջև այդ պիտի մի ժամը շուտ գաք, դրանից 2 ժամը ուշ պիտի գնաք։ Ադիկ հասկցանք, որ աշխատեք 13-14 ժամ։ Ասացեք խնդրեմ, ինչքան աշխատավարձ կստանան ձեր աշխատողները։ Ադեղ Եթե գիտե որ 21-րդ դարը։ Լավ, ես ասեմ, Միրոբե դիգին ջան, դուք այդքան բանասի։ Ա, ասեք։ Խնդիր չեմ տեսնի։ Ահա։ Այս պայմաններում այս կյանքում լիքը աշխատատեղեր է ստեղծել ու լիքը մարդիկ աշխատում են, իսկապես մեր մոտ ապրում ենք, գոյատևում ենք շնորհիվ մեր տնօրենի։ Ահա։ Ես դեռ ծիրիրոք եմ ասում, ես բաղուց աշխատում եմ, դա 10 տարի մենեջերն է ու շատ գոյատ ինչի համար, որ մարդը ստեղծել է աշխատատեղեր, ոչ գողանում է, ոչ ցարանում է, ոչ ինչ բան է ծվել բաղում։ Դալիտ աշխատանք մենք աշխատում ենք։ Հավատացեք, գոյերից է ավելի քիչ ժամանակով չի աշխատում։ Բոլոր օրենքներն են աշխատում 12-13 ժամ։ Լավ, ես համարենք դե հիմա թույլ տվեք որ ահազանգի մասին ես ասեմ։ Հա, գովա, հա։ Այո,
Գովազդ ավարտվեց։ Դուք ճիշտ ասեք, որ աշխատատեղը ապահով է, մարդիկ աշխատեն գ։ Բայց հիմա այստեղ հարցի խնդիրը գիտեք ինչու՞ է կայանում, նայած ինչ է աշխատեն։ Եթե որ դու մարդուն կաշխատացնես 14 ժամ, դիք արդեն օրենքի խախտում է, ասիկ մեկ։ Այդ 14-13, 12 ժամ որ կաշխատացնես, դրա դիմաց կվճարե 3000 դրամ, դիք էլ հասկացանք։ Բայց որ այդ 3000 դրամը վճարելով հանդերձ Իշքան է։ Իշքան է։ Ադիկ դու 10000 կստանաք, այն հասարակ աշխատող ինչքան կստանա, Տիկին ջան։ Ադիկ դուք։ Ադիկ դուք եք 10000, ու դրան գումարած ամեն մի թերության համար, ադիկ ձեր տնորեն կոչվածը Գառնի Գրիգորյան մարդկանց փողից կպահե։ Ու հատուկ տնորեն ունի, չկա նման Երևույթ, բոլոր տեղերում կան օրենքներ, կան Ահա։ Ես արդեն օրենքի խախտումը տենում եմ, Տիկին ջան։ Ես ձեր համար Նիկոլ Փաշինյանը չեմ, մի րոպե։ Ես Նիկոլ Փաշինյանը չեմ, դուք էլ Նիկոլ Փաշինյանի գովկը չեք ելել։ Եթե դուք Տիկին, դուք ձեր տնորենին սիրեք ինչքան կուզեք, բայց դուք իմ հետ եկեք Պուլիմյոտ Կալաշնիկով մի խաղացեք։ Ես արդեն արձանագրել եմ փաստորեն, որ 11 ժամ եւ ավել դուք աշխատում եք, ասի կորենքի խախտում է։ Աշխատանքի ժամը 8 ժամ է, 8 ժամ։ Գառնի Գրիգորյանին փոխանցեք։ Ո՞նց եք բաժանել 2 հերթի։ 2 հերթի ո՞նց եք։ Տիկին մի րոպե։ 2 հերթի ո՞նց եք բաժանել։ Այ կրիկ մի րոպե, խոմ դու կիսուր ես։ Վայ։ Ուրեմն Գառնիկ Գրիգորյան, ադիկ լավ է որ մենեջերը քեզի սենց կպաշտպանե, բայց ես քեզ կծսնեմ, եթե եւս մի անգամ բողոք եկա, որ քո նման Գանդոնը համերի չի մարդկանց, նախ սրա վերաբերալ հաղորդումը գնալու է գլխավոր դատախազություն, քեզ ակարկա, սա Շիրակի մարզի դատախազի խնդիրն է։ 11, ասում եմ, 2 հերթով կաշխատեն, եթե 12 ժամ է, 2 հերթով ինչ չեք կաշխատեն, եթե աշխատանքի ժամանակահատվածը 8 ժամ է, 2 հերթ, այսինքն մի սմեն աշխատում է 8 ժամ, երկրորդ սմեն աշխատում է 4-5 ժամ, գլխավոր դատախազ իմ փոքրիկ նավակ երկելու փոխարեն, քո ռեգիոնալ դատախազներին պիտի ցուցում տաս այս տուբոյներին, որ կա աշխատանքի իրավունք, Ստալինը ծսցնի քեզ, աշխատանք իրավում բան, որ դասակարգը պիտի աշխատի 8 ժամ։ Եթե աշխատում է 8 ժամից ավել, այնտեղ հրամանով պետք է երևա արտա ժամյա վճարում, կա թե չկա։ Շիրագիտ դադախազն ով է, Շիրագի հարգայինը պեկը ով է, պլուս դրան, որ Գառնիկը առիթմը մանկուգա, իա բան, որ դասակարգի նկատողությունը էն է, որ աշխատավարձից կդրե։ Չգիտեմ, խարտուկը դարսեկապե դու գանք 1000 դրամ, ամանը ասպես չի դրե, ընդմանը դրե 2000 դրամ, ու ատեց կտրտելով մարդու աշխատավարձը, մարդկա օրա գնեմ, այսինքն գործից տունա գնեմ կամ 500 դրամով, կամ 1000 դրամով, հիմա կասեք թո չաշխատեն, մարդիկ ստիված կաշխատեն, եւ մարդիկ վախենանգը իրենց իրավունքները պաշտպանեն, որովհետեւ երկիրը երկիր չի։ Ուրեմն Շիրակի դատախազ, գերությունն ես քեզ վաղն ուղարկելու եմ։ Չտա Աստված, հանկարծ ես ստացա ոչ բավարար պատասխան։ Ես Գառնիկ Գրիգորյանին կուղարկեմ քուքովը։ Պայմանավորվանք։ Որ հետո իարի չնեղանանք, ծանոթ բարեկամ չգցեք մեդան։ 1000 անգամ ասել եմ, բան որ դասագարքի, բան որա գյուղացիական դասակարգի հաց ուտողը, պիտի ճնջուլ գողացողը գրզո բոզի տղա լսի, եսա քեզ կանդադառնամ ես, էդիկ ֆենոմենալ բոզի տղա է։ Անցնենք առաջ։ Տա-տա-տա-տա-տա-տա-տա, գիտե որ տարեց տա-տա-տա, ուրեմն վերջացավ, մենք տակ մնացինք, տաքսի ներկայացումն անա Երևան մա։ Մյուս բողոքը նորից բիզնեսներ եւ այլն, Անդո Աբաս, ձեր թեման է։ Գոյությունի հապ անվտանգային ֆիրմա, 1000 անգամ խոսել ենք դրա մասին, որի սեփականատերն է Ջոմարձյանը, կարմիր բերետավոր խեռը։
Հիմա այս օբյեկտնի դերերն ասում են պարոն Ղուկասյան, մեզ պարտադրում են ստիպումի, որ մենք դրանց հետ պայմանագիր կապենք։ Եթե ոչ, առաջանում է խնդիրներ։ Մի հատ էլ խորացեք, էլի վերջերջո, անդո, դու ուզում ես ես Ջոմարձանին ղրգեն կոմոտ են հաս ռոռով մստիկի ու բենիտ։ Ինչ նման խնդիրը, որ դուք չեք խորանում սրանով, ինչ Գոր Պողոսյանն աշխատացնում եւ այլն, որ այս երևույթը վերջերջո մենք հասկանանք, ինչ գործ ունի կարմիր բերետների հրամանատարը նման բիզնեսի մեջ, անդո։ Վերջին նախազգուշացումն, անդո։ Ուրեմն Աննա ակնոցավոր Պուռնիկ Նոր Նորքի թաղապետարանի հետևը սրանով էլ վաղը հաղորդումը գալիս է։ Նոր Նորքի թաղապետարանի հետևը այգու մեջ սկսել են բնակելի շենքի շինարարություն, ով ա տվել սրա շինթույլտվությունը։ Բնականաբար Վազգենի քուր Բոզիս տղեն։ Հիմա որ ասես, ես ինչա կասի, Պուտինն ա մեղավոր, ռուսներն են մեղավոր այգու մեջ, այգու կառուցելու են բնակելի շենք։ Մասիվի թաղապետը ում Բոզի տղեն ա, Վազգենի քվոր Բոզի տղեն ա, այդ բարիկ պլան ծախող ագարկի ծնունդը։ Ու հիմա կթրեմ Մասիվի թաղապետարանի այգու մեջ շինթույլտվություն։ Գրությունը վաղը կգտնեմ։ Անցնենք առաջ։ Բողոքում են արտարադատության, նախարարության, քրեակատարողական ծառայության աշխատակիցնի։ Սրանք էլ եկան իմ դուր, այսինքն իմ դուրով չեք եկել, իստիկ։ Աննա Վարդապետյան հակակոռուպցիոն Բոզի տղա։ Ուրեմն 8 ամիսա քրեակատարողական ծառայության աշխատակիցները, որոնք որ Երևանում կամ ասեմ խոսքը օրինակ, այս մի գյուղից են եկել են Վանաձորում են վարձով մնում, Չոբանքյարային վարձով մնում, Երևանում են վարձով մնում, կամ վարձով չեն մնում, գնում գալում են, նման մարդիկ չեն ստացել իրենց ճանապարհածախսը, որը պարտադիր նախատեսված է օրենքով 8 ամիսը։ 85,000 դրամ փաստորեն ստանում են երկու երեխա եւ ավել ունեցող ամուսնացած աշխատակիցները, իրենց բնակվարձ, ճանապարհածախս եւ այլն, եւ 65,000 դրամ ստանում են մինչեւ մեկ երեխա ամուսնացած կամ ազատ աշխատակիցները, իրենց գնալ գալու փող կամ վարձով տան փող։ Չկա 8 ամիսը, չկա։ Առաջանում է հարց, ուրա։ Ուրա Նիկոլ Փաշինյան Բոզի տղեն, եթե վեկալում ենք բյուջեն փող չկա, եթե բյուջեն փող չկա, 20 քանի միլիոն դրամ ղախպիտա, ներողություն, 40 քանի միլիոն, դու դրեցիր ворի, գցիր հետևիցդ քո նման Բոզի տղեկի, հելարանգար Սևանի կալցևում ֆռմեիր։ 1,700,000,000 դրամ փագեցիր Սիսի Բոզի տղու աշխատանքի գործնեության արդյունքում առաջացած անիվ կազմակերպության պարտքը, ով չէր կարող ամենամեծ ցանկության դեպքում այդքան գումար կուտակել։ 6,000,000 դոլար տարակոխի Սնուպ Դոգի հետույքը, որ գած էս անգլերեն խլեշի, ես դա անում եմ անվճար։ Ատենց էլ չեկա, 6,000,000 էլ սարավ, ես մի տարուց ավելա գնացել է անվերան։ Դու քո կլուշնիկների, հսկիչների, օպեր խմբի աշխատավարձ ուրա։ Աննա Վարդապետյան ագարկա, գիգիշ Բոզի տղուն վեկալ զանգի, ասա արդարադատության նախարար ես, ղախպի տղա։ Սերժի Խնամի, նախկին հանրապետական, Միշիկի աղբեր, ով մեղադրվում է իբր 350,000,000 դոլար մենակով լափելու մեջ, առանց Սերժ Սարգսյանի հովանավորչության։ 8 ամիսա քո աշխատողների աշխատավարձը ուրա Բոզի տղա։ Եթե ասում են հեռախոսով։ Դրանից հետո ուղարկում են պատկան մարմիններին ստուգում անցկացնելու արդարադատության նախարարությունը։ Կարելի է, չէ՞։ Սրա վերաբերյալ ևս մենք հաղորդում կուղարկենք գլխավոր տվյալահաշվություն։ Իմ բլանկով, իմ գերբով։ Շրախկ։ Մայոր Մկրտչյան, բարև ձեզ։ Մայոր Ղուկասյանն եմ։ Խնդրում եմ ընդունեք հաղորդում։ Ասում եմ։
37564 զորամաս ղափան։ Ուրեմն 10 ամսից ավելա զորքի մի մասը ֆորմատ չունի, այսինքն նոր համազգես չի ստացել։ Պաճառաբանությունը նայա, որ այդ ռազմերները պնն չունի։ Ինչ հանշանակում այդ ռազմերը պնն չունի։ Սա մեկ։ Երկրորդը, ուրեմն զորամասը, որը իրականացնում է մարտական հերթապահություն իշխանասար, տեխնիկայի, այո, տեխնիկայի ամենահամեստ հաշվարկով 70%-ը չի աշխատում։ Զորամասը դիմել է կորպուսի հրամանատար, զանպատեղ գնդապետ Բագրատ Մելիքյանին, մականունը Բորո։ Մինչև այսօր չի ստանում զապչաստ, այսինքն վաղը, եթե մենք պատերազմ ունեցանք, տեխնիկայի 70%-ը դուրս չի գալու, որովհետև չունենք ավտոպահեստամասեր։ Բնականաբար, ասեք, ասում է չկա, չի տալի եւ այլն, բայց մեր աղբյուրները մեզ փոխանցում են, որ կա, բայց եղած զապչաստը դուրս է գալիս վաճառքի, այսինքն այս ամբողջությամբ զինվորական ունեցվածքի պահպանության բաժնի խնդիրն է, խնդրեմ փոխանցեք ձեր ղեկավարությանը, որպեսզի այցելեն գնդապետ Բագրատ Մելիքյանին, որ վաղը պատերազմի ժամանակ չմնա կանաց տեխնիկա։ Շնորհակալություն։ Բորո, գնդապետ Բագրատ Մելիքյան, մականունը Բորո։ Շնորհակալություն։ Բանակը ֆորմատ չունի, բանակը զինտեխնիկա չունի, մեքենա, տրանսպորտ չկա։ Հիմա ասել սա ռազմական գաղտնիքը, այլևս ոչ, որովհետև այս ամբողջ տեղեկատվությանը շատ լավ տիրապետում է հակառակորդը, ինչ վիճակի մեջ է գտնվում այսօր Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։ Այն որ պետական միջոցները դուրս գրելով պարգևավճար, պատավատներ, ոստիկանական մեքենաներ, Lexus-ներ ու Toyota-ներ են ծսնում Ռոբերտ Քոչարյանի Toyota Service-ից, իր բիզնես պարտներները կառավարությունը եւ Ռոբերտ Քոչարյանը։ Սրա մասին մեկն ու մեկը պիտի խոսա, թե ոչ։ Սա պիտի բարձրաձայնվի, թե ոչ։ Որ զինտեխնիկա ձեռք բերելու փոխարեն հերիքա տարին մեկ այդ փնքի բոզի տղեկ, հանձինս Նիկոլ Փաշինյան, այ ագարկի վաստակ, որ մտնում էին, չենք սպասումը, որ մտավ ձերտում հետ ворը էինք փախնում, տանդ լելը, կեղտը, զիբիլն ու եսի մինչը, հիմա կնիկը ամեն տարի Lexus-ա թարմացնում, տարին Ֆրաց, Lexus թարմացնե, Lexus-ի մեջ կնկա ծսնի սախ ախրանան, այդ Lexus թարմացնելու տեղը բուշլատ դու զորքիդ որ չունես, դու դեմը ձմեռա, թազա համազգես դու, եւ ավտոտեխնիկայի պայեստամասերը դու, որ վաղը մյուսօր կանան ինչ որ այդ ղար Ուրալներով Երևանի 40 կիլոմետր ժամարագությամբ կանան հասնեն մարտական դիրք, չես միջև ասել, ընդեման չի մնա, հասկանում ես, եւ այդ Ուրալները վաղուց արդեն իրենց չեն արդարացնում այս դրոնների դարում։ Ամենալավագույն դեպքում պիտի լինեն զինվորական են բասիոն տեսակի մեքենաները զրահապատ, որ գոնե խոցվելուց խոցի մեջը 4 հոգի մարդ զոֆի, այլ ոչ թե 20-30-40, այլ բոզի տղեկ, ու այս կանց հետո գնամ ջերմուկ, ջերմուկի պարվա բոզ ղախպի տղեկը, երազը մեկո ձերը սխմի, հեսա դու երազի, որ ադրբեջանցի զինվորի խեռն է սխմելու։ Մենք հեսա կանադարակ է թեմային, լավ, համբերութին։ Նախորդ մեր հաղորդման ժամանակ, ախր ես որ զայրանում եմ, իմ աշխի սեմրասում է, սևը գնում սպիտակն ակալում, կամ սպիտակը գնում սևն ակալում, են Սաքսյան Գուրգեն ավտոգազի բոզի տղում անդրադառնալու ժամանակ հորով, մորով, սաղո բռնաբարը մեջ, մոռացել է, որ սրա հերը սատկել է այս բորիկը, ու են որ որոշակի մարդի գրում են իրանք պապական հարուստ են էլ, տեսա կոմենտարիաների տակ, ուրեմն ավտոգազի Սաքսյան Գուրգենի բոզի տղեկին ուզում եմ պատասխանել, ինչ է նշանակում պապական հարուստ։ Մենք ապրել ենք այնպիսի մի դարաշրջան, հա,
ցեղասպանությունից հետո օր-որ պկուշ, կուլա, ոսկի, զարդեր, քամար, քարամ, մարամ եւ այլն, քարամյան, քարամ, մարամ հետը բերել էր, այդ դրանք արդեն սաղ օգտագործվել, ծախվել գնացել են։ Դրանից հետո եկավ սովետական միություն, որ կուլակ, մուլակ, ունևոր, մունևոր սաղին, ականջդ կանչի Ստալին, սաղին տարան կողին, ծսրին վարի տվին։ Պատմության դասագրքերից էլ անցնում ենք խորհրդային սովետական միությունը հազար քանի հոգու տարան Գյուլին Անաստաս Միկոյանի ստորագրությամբ։ Անաստաս Միկոյանը քիչ է ստորագրել, այդ Ջերմուկի բոզի տղա այդ բիձեքին պիտի այն վախտ գյուլացնեին, այդ հազար քանի թիվը կլներ 2000 քանի։ Դրանց բոլորին արել են կուլակատապ։ Ձեր բորիկը, որ արդեն էս 5 տարի է, 4 տարի է քրիստիկի օֆիսում բդմա, Եղվարդում տաքսի է քշել, տաքսի։ Պիտոմ Եղվարդի մեջ նատի թաղամաս կա, այդ հանրակացարաններում են ապրել, այ ագարկա, որ մեջ է գրում էս պապական հարուստ։ Սրանք թափեն արել Ռոբերտ Քոչարյանի գալուց հետո, սաղ Գասպրոմը Ղարաբաղյան կլանն ալծված, սաղ Գասպրոմը, ինքը ավտոգազի տնորենն է, Սաքսյան Գուրգեն Բոզի տղեն, որ Թուրքիայում ծծա մեջ, այն երկիշներյան ծծծնամ, ինքներ նրան ծծնամ, չգիտեմ, ինքը պլուս կետմու Աննա Վարդապետյան ագարկա ունի իր ԱԳԼՉԿ-ները, համ ինքը ստուգող է, համիկներ ունի իա ԱԳԼՉԿ-ները, ԱԳԼՉԿ-ներում ԱԳԼՉԿ-ԼՉԿԼՊԿԼ անեմ ես քեզ, ոնց է ստացվում, ինքնին պետք է ստուգի, ու միամիտ մտե գրեր ասում են թե պապական հարուստ են, պապական բոզի տղա են, մեկ էլ գրզոն է պապական հարուստ, հերիք հայրից ես անգրագետ, անգրագետ մտնեք գրեք, պապական հարուստը ո՞ն է, ինչ խերրիս պապական հարուստ, ես աճող սեյուն էլ կմտածի թե հայելի, երևի սովետի ժամանակ էլ ասենց հեղ է, որ էտենց էտենց լուրջ օլիգարխներ են եղել, շարգելի դպրոցականներ, մինչև 1991 թվականը ոչ մեկ չի եղել պապական հարուստ, չի եղել, այո եղել են մարդիկ, որ փող էր ունեցել, ռուբլիներ, պարկետների տակ պահած, վախեցել են հանեն անգամ դա մեդան, հետո այդ ռուբլին փոխվավ, դարավ դրամ, ինչ կար չկա, սպարվավ գնաց, սովետի ժամանակ պապական հարուստ չի եղել, այդ պապուներ կծծացնեին, պապու տղուներ կծծացնեին, ժառանգներին էլ կծծացնեին, բառի ամենաբուն իմաստով, սիրելի դպրոցականներ, սովետական միությունում հարուստ չի եղել, այդպես այդպես ինչ որ հիմա, հարուստ են եղել ցեկայի են վերնախավը, այն էլի վախեցելա ցույց տա, պապական հարուստ,